Եթերում պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հեռուստացրագրի Կիրակնորյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Թողարկումը սկսենք պաշտոնական լրահոսի ներկայացմամբ։ Այս շաբաթ Հայաստանում էր գտնվում Գերմանիայի Դաշնային Հանրապետության զինված ուժերի կաթոլիկ եպիսկոպոս և ռազմական տեսուչ Մոնսինյոր Յոհակիմ Սիմոնը։ Ճանաչողական այցի նպատակն էր փորձի փոխանակում իրականացնել զինված ուժերում հոգևոր ծառայության դերի և գործառույթների վերաբերյալ։ Հոկտեմբերի 8-ին Գերմանիայի Դաշնային Հանրապետության զինված ուժերի կաթոլիկ եպիսկոպոս և ռազմական տեսուչ Մոնսինյոր Յոհակիմ Սիմոնին ընդունել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը։ Ողջունելով հյուրին, պաշտպանության նախարարը կարևորել է այցը և նշել, որ զինված ուժերի հոգևոր ծառայությունը մեծ նշանակություն է տրվում բանակի կյանքում։ Սեյրան Օհանյանն ընդգծել է, որ այս բնագավառում փորձի փոխանակումը եվրոպական երկրների զինված ուժերի նմանաբնույթ ծառայությունների հետ առավել քան անհրաժեշտ է, մանավանդ որ հայ և գերմանացի զինծառայողները համատեղ առաքելության են մասնակցում Աֆղանստանում։ Մոնսինյոր Յոհակիմ Սիմոնը շնորհակալություն է հայտնել ընդունելության համար և փաստել, որ երկու երկրների զինված ուժերի հոգևոր ծառայությունների գործառույթներում և խնդիրների շրջանակներում շատ նմանություններ կան, ուստի փորձի փոխանակումը արդյունավետ կարող է լինել երկու կողմերի համար։ Նույն օրը Գերմանիայի զինված ուժերի գծով պապական նվիրյակ ռազմական տեսուչ գերաշնոր Յոհակիմ Սիմոն կարդինալը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի ուղեկցությամբ հյուրընկալվել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության դրաստամատ Կանայանի անվան ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտում։ Հյուրին ընդունել է ինստիտուտի պետ քաղաքական գիտությունների դոկտոր գեներալ-մայոր Հայկ Քոթանջյանը։ Հանդիպմանը մասնակցել են նաև ինստիտուտի պետի տեղակալ վերլուծական կենտրոնի պետ պատմական գիտությունների թեկնածու Բենյամին Պողոսյանը, վերլուծական կենտրոնի գիտնական վերլուծաբաններ։ Ինստիտուտի պետ գեներալ-մայոր Հայկ Քոթանջյանը հյուրին ներկայացրել է ինստիտուտի առաքելությունը, նպատակը, գործունեության հիմնական ուղղությունները, ինչպես նաև ինստիտուտի դեպի պաշտպանական ազգային համալսարան կերպափոխման ծրագիրը։ Դոկտոր Քոթանջյանը պատասխանել է հյուրի տարածաշրջանային անվտանգության զարգացումներին վերաբերող հարցերին։ Մոնսինյոր Յոհակիմ Սիմոնը Հայաստան գտնվելու ժամանակահատվածում այցելել է նաև Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամասերից մեկը, ծանոթացել զինծառայողների ծառայողական առօրյային և սոցիալ-կենցաղային պայմաններին։ Գերմանիայի Դաշնային Հանրապետության զինված ուժերի կաթոլիկ եպիսկոպոսը եղել է նաև զորամասի մատուռում, ինչպես նաև դիտարկել պատվո պահակային ստորաբաժանման ցուցադրական վարժանքները։ Առաջիկա ծրագրերը ներկայացնելու և համագործակցության ուղիները նախանշելու նպատակով հոկտեմբերի 12-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին առընթեր հասարակական խորհրդի նորընտիր անդամները հանդիպել են Պաշտպանության նախարարի տեղակալներ Դավիթ Տոնոյանին, Արան Ազարյանին, զինված ուժերի անձնակազմի հետարվող աշխատանքների վարչության պետ գեներալ-մայոր Ալիկ Ալեքսանյանին և Պաշտպանության նախարարության կադրերի և ռազմական կրթության վարչության պետ Մհեր Շիրինյանին։ Հանդիպումների ընթացքում քննարկվել են բանակի հանդեպ հանրության վստահության ամրապնդմանը, զինծառայողների սոցիալ-իրավական երաշխիքներին և դրանց օրենսդրական դաշտի կատարելագործմանը վերաբերող խնդիրներ և այլ հարցեր։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Դավիթ Տոնոյանը շնորհավորելով ներկաներին հասարակական խորհրդում ընդգրկվելու, իսկ Գեգամ Հարությունյանին խորհրդի նախագահ վերընտրվելու կապակցությամբ նրանց մաղթել է արդյունավետ աշխատանք և հույս հայտնել, որ բանակ հասարակություն կապի ամրապնդման գործում խորհրդի առաջին կազմի ձեռքբերումները կհամալրվեն նոր անդամների ջանքերով։ Հանդիպմանը Դավիթ Տոնոյանը նշել է խորհրդի հետ համագործակցության առանցքային ուղղությունները, որոնք կարևորվում են պաշտպանական բարեփոխումների ներկայացումը, մասնավորապես ընդգծել է խորհրդի դերը հանրության խոսքը լսելի դարձնելու, պաշտպանության նախարարության ղեկավարության առկա մտահոգություններն ու խնդրահարույց հարցերն անաչառ ներկայացնելու և դրանց լուծումներ առաջարկելու առումով։ Գեգամ Հարությունյանը ներկայացրել է առաջիկա ծրագրերը և 2013 թվականին պլանավորվող աշխատանքները։ Երկուստեք կարևորվել է դրանց իրականացման գործում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության և միջազգային հասարակական կազմակերպությունների օժանդակությունը։ Նշենք նաև, որ Պաշտպանության նախարարի տեղակալ Արան Ազարյանի հետ հանդիպմանը մասնավորապես անդրադարձ է եղել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության իրավաբանական վարչության, քնչական ծառայության և ռազմական ոստիկանության գործունեությանը վերաբերող հարցերին։ Զինուշ հեռուստացրագրի նկարահանող խմբերից մեկն այս շաբաթ եղել է Հանրապետության հարավարևմտյան սահմանագոտում, որտեղ մարտական հերթապահություն են իրականացնում 4-րդ բանակային զորամիավորման ստորաբաժանումները։ Դիտենք հրամատային ճշմարտություն խորագրի ներքո ներկայացվող տեսանյութը։ Զորքերում իրականացվեց ուսումնական տարվա կարևորագույն փուլերից մեկը, որը ընդգրկում էր ռազմավարական հրամանատարաշտաբային զորավարժությունները։ Զինված ուժերի 4-րդ բանակային զորամիավորման մոտորաձկային գնդերից մեկի կենտրոնացման շրջանից հոկտեմբերի 10-ին դուրս բերվեց ծանր զրահատեխնիկան։
Ըստ մարտական պատրաստության պլանի, ծրագրված զորավարությունները ավարտվեցին եւ այժմ հարկ է պահպանելով զրահատեխնիկայի կիրառման եւ սպասարկման բոլոր կանոնները այն տեղափոխել զորամասի հավաքակայան։ Այս գործընթացում հարկ է նաեւ խստագույնը պահպանել անվտանգության կանոնները՝ տանկերը քարշակների վրա տեղադրելու եւ գունդ տեղափոխելու ժամանակ։ Շուտով ձմռան նախաշեմին կսկսվեն նաեւ զրահատեխնիկայի սեզոնային սպասարկման աշխատանքները։ Տանկերը, հետևակի մարտական մեքենաները, նաև բանակային ավտոտրանսպորտը պետք է մշտապես սարքին վիճակում լինի, ծառայելով զորամասի անձնակազմին, որը շուրջօրյա մարտական հերթապահություն է իրականացնում Հանրապետության հարավ-արևմտյան սահմանագծում։ Շուրջօրյա հերթապահություն են իրականացնում նաև D30 հրանոթների ստորաբաժանումները, որոնց կազմում ներգրաված են KS-19 հրանոթների հաշվարկները։ Մարտական տագնապի ժամանակ հրետանավորները հաշված ռոպեների ընթացքում օգնության կհասնեն սահմանապահուժերին և հրանոթների հուշկու համազարկերով կկասեցնեն մեր սահմանների նկատմամբ ոտնձգություն ձեռնարկած թշնամու հարձակումները։ Պետական սահմանը մոտ է, ու թեև հրադադարի ռեժիմը սահմանամերձ գոտում հիմնականում պահպանվում է, բայց հրետանավորների մարտունակության աստիճանը պետք է մշտապես համապատասխանի պահպանության շրջանի ուժերին ներկայացվող պահանջներին։ Եվ մեր հրետանավորները զորատեսակին հատուկ պատասխանատվությամբ և աչալարջությամբ իրականացնում են ամենօրյա ծառայողական պարտականությունները, ապահովելով իրենց վստահված հատվածի հուսալի անվտանգությունը։ Ինչ խոսք, հակառակորդն էլ պետք է քաջ գիտակցի, որ իր դիմաց հաղթանակած բանակի ուժերն են, որոնք շարունակում են հայոց զինուժի ավանդույթները։ Դեռ Եղիշե ներգրում, տիկնայք Փափկասուն հայոց աշխարհի։ Արցախյան ազատամարտի տարիներին էլ հայոց երկրի կանայք ռազմադաշտում էին մեր կամավորականի ու զինվորի կողքին։ Նրան շարքերում էր նաև Սիան Ամնացականյանը, ով այսօր խաղապահ բրիգադի ակումբի պետն է։ 13 տարեկան էր Սիանան, երբ առաջին անգամ Շապինգարահի սարցի Մարիամ տատից իմացավ զորավար Անդրանիկի մասին։ Տատը թոռնուհուն ցույց տվեց Անդրանիկի իրենց տանը թանկ մասունք դարձած լուսանկարը։ Ոգեշնչման պահեր էին դրանք, որոնք ընդմիշտ Սիանայի հետ են։ Աշխատանքի բերումով հայրենիքից հեռու էր ապրում, երբ սկսվեց Արցախյան պատերազմը։ 88 թվականին գտնվում էի Ռուսաստանում, Ստավրոպոլսկի մարզում աշխատում էի։ Այնտեղ լսեցի հեռուստատեսության, որ Հայաստանում ինչ-որ ցույցեր ա գնում, ինչ-որ գործադուլներ, հացադուլներ, մի խոսքով խառնակ այդ իրավիճակի մասին լսեցի ու անմիջապես 2 օր հետո մեկնել եմ եկել եմ Հայաստան։ Սիանան ռազմադաշտային պատրաստություն անցավ, տիրապետելով հրազենային զենքից կրակելու արվեստին։ Լավ հրաձիգի անուն ձեռք բերեց։ Ռազմաճակատ մեկնելու մասին Սիանան տանը ոչինչ չէր ասել։ Մայրը հեռուստահաղորդումներից էր իմացել, որ աղջիկն առաջին գծում է։ 1992-ի մայիսի 10-ին ջոկատը, որի կազմում կռվում էր նաև Սիանան, արդեն Շահումյանում էր, Էրքեչ գյուղի դիրքերում։ Ջոկատի մարտիկները շուրջ 1 ամիս պաշտպանական կռիվներ մղեցին, կասեցնելով թվով մի քանի անգամ գերազանցող ու ավելի լավ զինված հակառակորդի հարձակումները։ Սիանան զինամթերք էր տանում դիրքեր, վիրավորներին առաջին բուժօգնություն ցույց տալիս։ Շատ անգամ է վտանգի ենթարկվել Սիանայի կյանքը, եղել են պահեր, երբ թվացել է, թե վերջին ակնթարթներն է ապրում։ Անցել են տարիներ, խաղաղությունը, բայց մի անգամ պատերազմի դառնությունը ճաշակած մարդն այլևս երբեք չի մոռանում արյան ժանտահոտը։ Այլևս երբեք մարտիկի հիշողությունից չեն ջնջվում մանուկների ու կանանց աղեկտուր խուճապահար ճիչերը։ Մահվան գեհենը դաջվում մնում է այս մարդկանց հայացքում, ովքեր ապրել ու շարունակում են ապրել հանուն հայրենանվեր գաղափարի, որ սուրբ ու վեհ է ամեն բանից։ Նման պահերը չի մոռացվում ու ես չեմ ուզում խոսել նման պահերի մասին։ Ես միշտ հումորով եմ վերաբերվում պատերազմին։ Երբ որ պատմեմ ինչ-որ մի բան հիմնականում, աշխատում եմ այն պահերը պատմել, որոնք որ ավելի հումորային եմ ներկայացում, ես մի քիչ ավելի հումորով եմ վերաբերվում դրան, որպեսզի թեթև տանեմ։ Հիմնական տղաները, երբ որ նայում են, ես ծիծաղալով եմ պատմում, ես հումորով եմ պատմում, այնպեսի բան եմ ասում, որ իրենք ծիծաղում են, իրենց թվում է ես անգամ սուտ եմ ասում։ Բայց ես այդպես եմ ասում, որ նրանք հանկարծ չպատկերացնեն այդ տհաճ պահը, իրենց մեջ վախ ապրեն, որտեվ ապագա մեր զինվորներինն է, նրանք պիտի պաշտպանեն հայրենիքը, դրա համար ես հիմնականում փորձում եմ ամեն ինչը հումորով, ծիծաղով հիշել։
ու մինչև հիմա ինչն է օգնում այս մարդկանց, որ չխելագարվեն, ինչն է օգնում, որ այսքան տոկում մնան, ինչն է օգնում, որ ուժ գտնեն ու այսօր էլ շարունակեն սկսած գործը։ Սիանա Մնացականյանը կամ Սյուզին, ինչպես նրան մարտի դաշտում էին կոչում, այսօր զինված ուժերի խաղապահ բրիգադի ակումբի պետն է։ Պատերազմի դառը ճանապարհ անցած այս կնոջ համար ամեն հայ զինվոր, շարքայինից մինչև գեներալ, հաղթանակի մին շխարքն են։ Սիանան մայր է ոչ միայն իր զավակի, այլև հայոց բանակի բոլոր զինվորների համար։ Մայրական այդ անհագուրտ սերն ու հայրենիքի հանդեպ նվիրվածությունը տարիներ հետո նրան հայրենի Արարատ քաղաքը տարան։ Սիանան նախաձեռնեց իր նախկին դպրոցի ռազմագիտության դասասենյակի վերանորոգման աշխատանքները։ Նա վստահ է, եթե Աստված մեզ օգնեց հաղթել պատերազմում, եթե մեզ զորավիկ կանգնեց իր տված հողն ու ջուրը պղծել ցանկացողին կասեցնելու գործում, ուրեմն մենք պարտավոր ենք տեր լինել այս հող ու ջրին, պարտավոր ենք մեր հնարավորությունների չափ զորավիկ լինել մեր հայրենիքին, նպաստել նրա շենացմանն ու նոր զարթոնքին։ 20 տարի առաջ, հոկտեմբերի 2-րդ տասնօրյակին, Լաչինի մարդասիրական միջանցքը կյանքի ճանապարհը դարձավ պատերազմական գործողությունների թեժթատերաբեմ. Երասխավան, կրկժան, մարտակերտ Լաչին. Այսպես է ձգվել ազատամարտիկ Սիմոն Այվազյանի մարտական ուղին. Այս շաբաթ մեր նկարահանող խումբն այցելել է ազատամարտիկ 82-ամյա Սիմոն Այվազյանին. Իմ նախնիներին բոլորին Պարսկաստանից հայրիկս որ փախեր է իր ազգի հետ, բոլորին ինչքան կարացել են, վերացրել են, միայն երկու հոգի են կարողացի անցնել, տատս, պապս, հորքուր, հրողպես, սախ, մնացել են ճամպեքի, պապաս Պարսկաստանի Ուրմիա քաղաքից է եղել։ Ու Սիմոն պապը ծնվեց ոչ թե Ուրմիայում, այլ Պտղնիում, բայց այս անգամ էլ մերձակա գյուղերի թուրքերը չթողեցին, որ խաղաղ ապրի։ Իրենց բնույթին հավատարիմ սպանեցին վայրագաբար ու գաղտագողի փախան։ Տարիներ անց որբանոցում, երբ մայրն արդեն չկար, փոքրիկ Սիմոնը փորձում էր հիշել մոր խաղաղ դեմքը։ Մանկությունից մնացած ամենավառ հիշողությունը կարոտն է։ Բելարուսում զինվոր ընկերները նամակ էին ստանում իրենց մայրերից ու պատասխան էին գրում։ Ինքն էլ էր գրում, պատմում էր իր հույզերի, դժվարությունների ու ուրախությունների մասին, հետո ծրարում էր նամակն ու թաքցնում պահոցի մեջ։ Երբ ավարտվեց զինծառայությունն ու վերադարձավ Հայաստան, ընտանիք կազմեց, զավակներ ունեցավ, բայց էլի չկարողացավ հանգիստ ապրել։ Արցախից եկող լուրերը ցնցեցին արդեն 60-ամյա Սիմոն Այվազյանի հոգին։ Անցյալի հիշողությունները, անթեղված վրեժը, ցավը մեկեն դուրս հորդեցին։ Նա իր հաշիվներն ուներ թուրքերի հետ։ Իր կորցրած հայրենիքի խոշտանգված հարազատների սպանված հոր վրեժը պիտի լուծեր, ու պիտի չթողներ, որ նաև արցախցի մանուկները հայրենիք կորցնելու անամոք ցավը ճաշակեն, զգան որբության տառապանքը։ Ու չթողեց, կռվեց ամենաթեժ կետերում, կռվեց երիտասարդական ավյունով, Քաջաբար, կռվեց Բենյամին որդու հետ։ Հիմա էլ որ Աստված ոչանի, պատերազմ լինի, ճիշտա, ոտերս չի աշխատում, բայց ձեռներս աշխատում է։ Ես Բելարուսիայում սովորել եմ տանկի ուչիլիշան, այնա դիպլոմս տունն է, կնստեմ տանկը կիթանք կրվեմ, չեմ թողի ոսոխը մտնի հեր հողը։ Պատերազմից հայր և որդի Այվազյանները վերադարձան վիրավոր, Բենյամինի կյանքը փրկել չհաջողվեց։ Լավ տղաների միջոցով, որոնք որ հիմա եռաբնուր են, մենք կարողացանք կանգնել և հաղթել, հաղթանակով մենք դուրս եկանք, ճիշտ է, շատ քիչ էինք, չունեինք զենք, զինամթերք, բայց արեցինք այն, ինչ որ Աստու կամքն էր թելադրում, մեր հոգով մենք հաղթեցինք։ Որդիս Արցախի համար զոհվեց, ասում է Սիմոն պապը, ճանալով կուլ տալ արցունքը։ Որդիս հերոս է, իսկ հերոս ծնողն իրավունք չունի արցունք թափելու։ Այս հերոս հայրերի արցունքը դեպի ներս է հոսում։ Միահյուսվում Արյանը, այրելով սիրտը, շուրթերի մեջ սեղմելով ցավն ու մորմոքը, իսկ աչքերի մեջ հավերժական հպարտություն է դաջում, որ երևի թե միայն հային է հատուկ,
Հայը գիտե արժանվույնը սպարտանել։ Մեր բանակը հաղթեց, մենք հաղթեցինք, ժողովուրդը հաղթեց։ Ու հիմա Սիմոն պապը միայն մի պատգամ ունի հայ զինվորին։ Ես հպարտանում եմ, բանակի ստեղծողից մինչև հիմա, որ կարողանում է այդ բանակը դեպի լավը քայլեցնել։ Են մարդիկ, որոնք որ կրվել են, գիտեն ինչ է կռիվը, պետք է պայքարեն, դա չկրկնվի։ Պայքարեն, չկրկնվի, արցունք եմ թափում, որ մենք զինվոր ենք կորցնում խաղաղ պայմաններում։ Թող առողջ լինեն, թող կայուն լինեն, ոչ մի բանից չվախենան, թող թշնամին իրանցից վախենան։ Եվ հաղթանակը ես ձեռքում կլինի։ Զարմանալի է, ինչպես կարելի է տխուր, գրեթե ողբերգական դիպվածներն այնպես պատմել, որ լույսը չլիքի դիմացինի հոգին, որ նա ավելի ու ավելի հավատա մարդուն ու աշխարհին, ավելի շատ սիրի կյանքն ու իրեն բաժին ընկած ճակատագիրը։ Շարունակում ենք թողարկումը։ Հոկտեմբերի 8-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում հավատարմագրված լրատվամիջոցների մի խումբ ներկայացուցիչներ այցելել են զինված ուժերի 5-րդ բանակային զորամիավորման զորամասերից մեկի հրաձգարան։ Այս ընթացքում լրագրողները ոչ միայն ծանոթացել են ներկայացված զինատեսակներին, այլև գործնականում փորձարկել են իրենց կրակային հմտությունները։ Հավատարմագրված լրատվամիջոցների մի խումբ ներկայացուցիչների զորամաս կատարած այցի շրջանակում սպայական կազմը նախ լրագրողների հետ անցկացրեց հրաձգային դաս, որի ընթացքում ցուցադրվեցին մի շարք զինատեսակներ, ներկայացվեցին դրանց կիրառման ձևերը և անվտանգության կանոնները։ Այնուհետև լրագրողներին կրակային պարապմունքի մասնակցելու հնարավորություն ընձեռվեց։ Պարապմունք, որի ժամանակ իրենց լավագույնը դրսևորեցին լրագրողներ Փարանձեն Վարդանյանը, Մարիամ Լևինան և Հարություն Մկրտչյանը։ Ի դեպ, երկու լրագրողուհիները խոցեցին բոլոր թիրախները։ Գործնական պարապմունքից հետո լրագրողները ներկայացրին իրենց տպավորությունները, գոհունակություն հայտնելով Պաշտպանության նախարարության հետ ծավալված համագործակցության մակարդակից։ Լրագրողների հետ ճեպազրույցում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանն էլ կարևորեց միջոցառման անցկացումը, ինչպես լրագրողների մարտական պատրաստության, այնպես էլ բանակ հասարակություն կապող օղակներից մեկի, ԶԼՄ-ների հետ վստահության և փոխգործակցության մթնոլորտի ամրապնդման գործում։ Արծրուն Հովանիսյանը նշեց նաև, որ նմանաբնույթ միջոցառումները շարունակական են լինելու։ Լրագրողները, որոնք կամա թե ագամա մասնագիտանում են ռազմական թեմաների լուսաբանման մեջ, ավելի մոտիկից ճանաչեն բանակ, ավելի լավ հասկանան զինվորի հոգեբանությունը, մոտենան, ճանաչեն զինվորը, զենքը, խնդիրը, որը կատարում է զինվորը, քանզի առանց այդ համալիր պատկերացումների, քանզի առանց այդ ընդհանուր գիտելիքների իմացության դժվար է և գրեթե անհնար բանակային թեմաների լուսաբանումը, որը մեզանում այսօր բավականին տարածված է։ Հոկտեմբերի 6-ին Տիգրան մեծ ռազմամարզական վարժարանում տոնական դրամադրություն էր թևածում։ Տոնական մթնոլորտի առիթն էլ վարժարանի նորակոչիկների երթման հանդիսավոր արարողություններ, պատմում է Նարեկ Սարգսյանը։ Տիգրան մեծ ռազմամարզական վարժարան ընդունված պատանիները երթվեցին սիրել հայրենիքը և անձնվիրաբար նվիրվել հայրենիքի պաշտպանության սուրբ գործին։ Առաջիկա տարիներին պատանիներն ուսում կստանան վարժարանում, ինչից հետո հնարավորություն կունենան դիմելու և ուսումը շարունակելու արդեն բարձրագույն ռազմաուսումնական հաստատություններում, ապագայում էլ համալրելով ազգային բանակի սպայական կազմի շարքերը։ Երթման հանդիսավոր արարողությանը ներկա էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանը, Տիգրան մեծ ռազմամարզական վարժանի տնօրեն գնդապետ Կորյուն Ղումաշյանը, շնորհավորելով նորակոչիկներին, նշեց, որ հենց նրանք են մեր երկրի ապագան, և վաղը նրանց հայրենանվեր ծառայությամբ է պայմանավորված լինելու մեր երկրի անվտանգությունը։ Միջոցառման ընթացքում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Արցախյան պատերազմի վետերանների միության նախագահ Յուրի Միքայելյանի կողմից վարժարանը պարգևատրվեց արիության մեդալով։ Այնուհետև արդեն վարժարանի մասնաշենքում հանդիսավորությամբ բացվեց Արցախյան գոյամարտում զոհված ազատամարտիկ Ժորա Սարգսյանի անվան ավիոկոնստրուկտորների սենյակը։ Բացմանը ներկա էին նաև Ժորա Սարգսյանի ընտանիքի անդամները։ Նշենք նաև, որ վարժանի սաները հմտացած են անոթաչու թրջող սարքերի պատրաստման գործում։ Հանրապետական և այլ մրցույթների ժամանակ բազմիցս լավագույնն են ճանաչվել հենց Տիգրան մեծ ռազմամարզական վարժանի սաների պատրաստած անոթաչու թրջող սարքերը։ Միջոցառումը եզրափակվեց համերգային ծրագրով, իրենց հիասքանչ կատարումները ներկայացրին Հայաստանի փոքրիկ երգիչներ համույթի սաները։
Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանն էլ երկչախմբի ղեկավար Էլմիրա Հեքեքյանին և մի շարք այլ մանկավարժների մատաղ սերնդի ռազմահայրենասիրական դաստիրակության գործում ներդրած ավանդի համար պարգևատրեց պատվոգրերով։ Մեր հաջորդ տեսանյութն անդրադարձ է Ստեփանակերտի հոսպիտալի բացման հերթական տարեդարձին, ինչպես նաև պաշտպանության բանակի ռազմաբժշկական ծառայության զարգացման փուլերին։ Ներկայացնում են Արցախի մեր գործընկերները։ Ստեփանակերտի կենտրոնական զինվորական հոսպիտալը իր նշանակությամբ հարուստ ավանդույթներով, տեխնիկական ու մասնագիտական հնարավորություններով այսօր եզակի է ոչ միայն պաշտպանության բանակում, այլև ողջ հանրապետությունում։ Դժվար է հավատալ, սակայն 20 տարի առաջ այն իր կենսագրությունը սկսել է մայրաքաղաքի ախտորոշման կենտրոնի նկուղում, և չնայած սահմանափակ հնարավորություններին կարողացավ ոչ միայն իր նպաստը բերել Արցախի ինքնապաշտպանական ուժերի բուժապահովման գործին, այլև ստեղծվեցին պայմաններ ռազմադաշտային բուժապահովման ստորաբաժանումներ ձևավորելու ուղղությամբ, որոնք նշանակալից դերակատարում ունեցան արդեն Շուշիի ազատագրման ռազմագործողության ժամանակ։ Պատերազմի սկզբից 92 թվականից արդեն ստեղծվեցին առանցին բժշկական ջոկատներ, որոնք տարբեր ջոկատների կազմում մասնակցում էին մարտական գործողություններին, և արդյունքում արդեն մյուս խնդիրը առաջացավ, որ դրանք պետք է կենտրոնացնել, ստեղծել մի կառույց, որը արդեն կատարի առավել մեծ և առավել լուրջ խնդիրներ, և այդ խնդիրների ստեղծման հենց հիմնակարը դրվեց Ստեփանակերտի զինվորական հոսպիտալի կառուցման բազայի վրա։ Հոսպիտալի պաշտոնական կենսագրության սկիզբը դրվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ինքնապաշտպանության կոմիտեի նախագահի կողմից 1992 թվականի հոկտեմբերին արձակված հրամաններով, որոնցով պաշտպանության բանակի ռազմաբժշկական ծառայությանը զուգահեռ, որի պետ նշանակվեց Վալերի Մարությանը, հաստատվեց նաև Ստեփանակերտի կենտրոնական հոսպիտալի հաստիկապաշտոնային կառուցվածքը։ Այն բաղկացած էր վարչակազմից, համապատասխան բաժանմունքներից և հոսպիտալին կից գործող պոլիկլինիկայից։ Նորաստեղծ հոսպիտալի պետ նշանակվեց Սամվել Գևորգյանը, տեղակալ Բորիս Դանիելյանը, բաժանմունքի պետեր նշանակվեցին Սերգեյ Մովսիսյանը, Լիա Երիցյանը, Լեոնիդ Զաքարյանը, իսկ բանակային պոլիկլինիկայի պետ Արշակ Գասպարյանը։ Ստեփանակերտի զինվորական հոսպիտալի բուրսարայողները մարդկային ու մասնագիտական բարձր պատասխանատվության շնորհիվ ազատամարտի տարիներին բարձր պահեցին իրենց կոչումն ու պատիվը, նվիրումի և անձնազողության շնորհիվ իրենց անորանալի ավանդը բերելով մեր ազգային ազատագրական պայքարին։ Վերջիններս սահմանափակ հնարավորություններով ոչ միայն իրականացնում էին ամենաբարդ վիրահատություններ, այլև հարկեղած դեպքում ծավալվում և գործում էին ռազմաճակատի տարբեր հատվածներում, ոգևորելով ազատամարտիկների և անհրաժեշտության դեպքում ցուցաբերում համապատասխան բուժօգնություն։ Նախկինում ունեցած փորձը դա մենք միշտ փորձում ենք պահպանել, հա, որտեղ ավելի լավ փորձ, քանց Արցախի պատերազմում ունեցած բժշկական ապահովման փորձը, մենք այլ պետությունների փորձը ոչ միշտ է, որ կիրառելի է լինում մեր դեպքում։ Այսօր արդեն անցյալում են ծանր ու դժվարին ժամանակները։ Ստեփանակերտի կենտրոնական զինվորական հոսպիտալը իր երկրորդ շնչառությունը ստացավ 2009 թվականին, կապիտալ վերանորոգված տեսքով հանձնելով շահագործման։ Այսօր հոսպիտալն ունի համապատասխան ներուժ, պաշտպանության բանակի զինազնակազմի և հանրապետության քաղաքացիների բուժապահովումն իրականացնել շատ ավելի բարձր մակարդակով։ Նորակառույց հոսպիտալը ապահովված է ժամանակակից պահանջներին համապատասխանող բաժանմունքներով, հիվանդասենյակներով, բուժական ու կենցաղային նշանակության մյուս բաղադրիչներով։ Հոսպիտալի վերակառուցման ժամանակ հաշվի են առնվել նաև հնարավոր պատերազմի դեպքում ևս որակյալ բուժօգնություն ցուցաբերելու խնդիրները։ Այստեղ առկա են հրետանային և օդային հարվածներից պաշտպանված հարկաբաժիններ, որոնք կոչված են ծառայելու նշված նպատակին։ Այսօր հոսպիտալի բուժանձնակազմը, որոնց մեջ կան ինչպես արցախյան ազատամարտի փորձառություն ունեցող, այնպես էլ երիտասարդ մասնագետներ, պարբերաբար կատարում է ոչ միայն վիրահատություններ և ախտորոշումներ, այլև իրականացում կանխարգելիչ և հակահամաճարակային միջոցառումներ ու հարակից գործառույթներ, դրանով իսկ նպաստելով պաշտպանության բանակի զինազնակազմի առողջության պահպանման, բուժօգնության ցուցաբերման և շարք վերադարձնելու գործին։ Զորամասային առօրյա, այս խորագիրն է կրում մեր հաջորդ տեսանյութը, որն անդրադարձ է 3-րդ բանակային զորամիավորման զորամասերից մեկի ծառայողական առօրյային։ Նշենք, որ զորամասի անձնակազմը վերջերս մասնակցել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակում անցկացված փոխգործակցություն 2012 զորավարժությանը և աչքի ընկել մարտական բարձր պատրաստականությամբ։ Զինված ուժերի պատրաստվածության մակարդակն ակնառու է հիմնականում մարտական գործողությունների ժամանակ, իսկ եթե երկիրն ապրում է խաղաղ կյանքով, ապա անհրաժեշտ մակարդակի պահպանումն իրականացվում է ռազմականացված տարաբնույթ միջոցառումներով։ Նման միջոցառումներ կարող են կազմակերպվել նաև միջազգային մակարդակով։
Հեշտականը նախատեսված էր 2012 թվականին Հայաստանում։ Նախապատրաստական աշխատանքները ողջ ծավալով անցկացվեցին օգոստոս-սեպտեմբեր ամիսներին, իսկ սեպտեմբերի 15-ից 19-ը Հայաստանն ընդունեց Ռուսաստանի Դաշնության, Բելարուսի, Ղազախստանի, Տաջիկստանի ու Ղրղստանի զինվաճուժերի զորախմբերին։ Փոխհամագործակցություն 2012 վերտարությամբ այս զորավարժություններին մասնակցում էր նաև հայկական գումարտակը։ Առաջ ընկնելով ասենք, որ տղաները գերազանց արդյունքներ են ցուցադրել։ Գումարտակը մարտական պատրաստությունից ցուցաբերեց լավ արդյունքներ, կրակային խոցում մարտական կրակով գործողությունները կատարեց գերազանց, որի համար արժանացավ վերադասարանատարության բարձր գնահատականներին։ Բնականաբար զինվորը մեծ փորձ է ձեռք բերում, բացի այդ բարոյակամային հատկանիշները նրա ամրապնդվում են, ֆիզիկապես ձգվում է, հիմնականում դաշտում միշտ ավելի լավ է ստացվում, քանց ասենք զորամասի մշտական տեղակայման վայրում։ Դաշտում միշտ զինվորը ավելի լավ է սովորում, ավելի այնպես ճանասիրաբար է կատարում ամեն ինչը։ Մի շարք զինծառայողներ պարգևատրվել են ինչպես Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի, այնպես էլ ՀԱՊԿ անդամպետությունների պաշտպանության նախարարների կողմից։ Գումարտակի տղաներից առանձնակի ուշադրության արժանացավ կրտսեր սերժանտ Արտակ Քոչարյանը։ Ցուցաբերած դիպուկության համար նրան հանձնվել էր Վազգեն Սարգսյան մեդալ։ Պարգևը նա ստացել էր անձամբ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանից։ Կարելի է հասկանալ Արտակի հուզմունքը։ Տողանի ժամանակ շարված գնդի հրամանատար Աուն ազգայունես կարդաց, այդ պահին մի քիչ հուզվեցի, երբ որ հասա արդեն գնդի հրամանատարի մոտ, ավելի շատ հուզվեցի եւ հպարտացա, երբ որ տենց մեդալը տվեց ու տենց ասեց, որ լավագույն կրակելու համար, չգիտեի ես այդ մեդալի մասին, լավ պահ էր։ Տպավորություններն անշուշտ շատ են ու հարուստ, որոնք չեն մոռացվի ողջ կյանքում։ Տղաներն ընդհանրապես կարևորում են այս զորավարժությունների հոգեբանական գործոնը բոլոր առումներով, թե իրենց ակնառու հաջողություններն այլազգի զինվորականների համեմատությամբ, թե փորձառությունն արդեն իրական մարտականին մոտեցված պայմանների առումով։ Բավական լավ տրամադրությամբ եմ մասնակցել ու լավ էներգիայով եմ հետ վերադարձել այնտեղից։ Տեսանք ամեն ինչ, մոտավոր կարելի ասել պատերազմ, որին մենք հայերս պատրաստ ենք եւ նաեւ ես էլ։ Ամեն զինվոր պետք է մտածի, որ բանակը ինքն է, ոչ թե անհատական, այլ ընդհանուր։ Ու եթե քո մեջ գտար որպես հաղթող, որպես գլխավոր առաջնորդ, արդեն կարողանաս քո մեկը լինելով կողինիտել, քո ընկերոջնել, քո հետ առաջ տանել, քո ոգին միավորել։ Մարտական այս բազմազգ միջոցառումը մարզամշակութային բաժիններ էլ է ունեցել։ Այստեղ ևս հայ տղաներն աչքի են ընկել իրենց մտավոր ունակություններով եւ կազմակերպվածությամբ։ Շախմատի ու ֆուտբոլային մրցումներում նրանք արժանացել են գլխավոր մրցանակների, իսկ պարանի ձգում ձևում գրավել են երկրորդ տեղը։ Պարգևների այս ավարն արդեն համալրել է զորամասի համապատասխան անկյունում տեղ գտած նախկին մրցաշարերում ունեցած հաջողությունները նշող պաշարը։ Այս օրերի ու տպավորությունների մասին տղաները դեռ երկար կխոսեն, սակայն տարվա կարևորագույն այս միջոցառումն արդեն պատմություն է դարձել։ Իսկ գումարտակն անցել է մարտական պլանով նախատեսված սովորական առօրյային ու պատրաստվում է համաբանակային շարային պատրաստության մրցումներին։ Մեր նկարանման պահին տղաները ցուցադրական շարանցման առանձին էլեմենտներ էին մշակում։ Տղաներն ակտիվորեն ու ամենայն պատասխանատվությամբ էին պատրաստվում կարևոր այս միջոցառմանը և ևս համոզված են, որ այստեղ էլ հաջողություններ կունենան։ Սա զորամասի հագեցած առօրյայի ընդամենը մի մասն է կազմում։ Ըստ մարտական պլանի, անձնակազմն անցնում է հագեցած ամբողջ ծրագրով, տեսական դասընթացներով և գործնական քրտնաջան պարապմունքներով։ Այժմ ներկայացնում ենք մարզական թեմա։ Շարունակվում է Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթի խաղարկությունը։ Պաշտպանության նախարարության հավաքականի ֆուտբոլիստները հերթական հաղթանակն են տոնել։ Նշենք, որ այս մրցափուլում բանակայինների մրցակիցներ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի թիմը։ Վարչապետի գավաթի խաղարկության 3-րդ մրցափուլում պաշտպանության նախարարության հավաքականի մրցակիցը չկարողացավ լուրջ դիմադրություն ցույց տալ։ Այս խաղի մասին խոսելիս բավական է թեկուզ մատնանշել այն հանգամանքը, որ ամբողջ համդիպման ընթացքում տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի հավաքականը գոլային ոչ մի պահ չստեղծեց մրցակից թիմի դարպասի մոտ։ Արդյունքում տարածքային կառավարման նախարարության և առողջապահության նախարարության հավաքականների դարպասները ընդհանուր առմամբ 16 գոլ խփած պաշտպանության նախարարության թիմը այս անգամ աչքի ընկավ 11 անգամ։ Բանակային ֆուտբոլիստների համար հանդիպումը փաստորեն թեթև մարզման վերածվեց, ավելի լուրջ մրցակիցների հետ մրցավեճերի նախորեին։
Ce vor hajort mărțapulum pașpanunțean nahaulțean ahoiană? Nahort haar cuțean hahtoh, haiastanii hanapetuțean data hazuțean timne. Vorini dep, banaca innerea anțial tarva mărțașari chisai zrapachicium, zice le in zărome carțuncov. Aimpes vor varceapeti gavati haar cuțunum, himnacam paicara de rarcevume. Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Բանակային կյանքի լրահոսին կարող եք ծանոթանալ նաև Պաշտպանության նախարարության 3W.mil.am պաշտոնական կայքի և 3W.hyzinvor.am կայքի էջերում։ Մնացեք խաղաղությամբ և մինչ նոր հանդիպում։